Կներ, ամեն մի հարցունի մեկ պատասխան, քննարկենք ինչ է նշանակում արևորդիները, ովքեր ենք մենք ընդհանրապես հայերս, և ինչ է իրենից ներկայացնում այն ամենը, ունենանք ընդհանուր գաղափար այն, ինչը մեզ համար ամենից կարևոր է, և դրանով կամ ուղղորդվենք առաջ, կամ դեն նետենք այս ամենը, ինչ կլսեք այստեղ, և ընդունեք այն, ինչը ձեզ համար ցանկալի է, դա ամեն մեկի իրավունքն է, բայց ազգը պետք է հասկանա իրեն անհրաժեշտ և իր ծագումնաբանությունը, բացի դա ազգը պետք է հասկանա նաև բնության օրենքները և ինչպես շարժվի առաջ։ Տեզերքի ստեղծումը, այս հարցը հայ բժշկտամը նվիրում է հայ ազգին։ Այս հարցը պիտի հավերժ գաղտնի մնա, սա հայի սեփականությունն է, քանի որ տեզերքի բացահայտումը, թե ինչպես է ստեղծվել, ինչպես է շարժվում և այլն, դա աշխարհի ամենամեծ գյուտն է։ Եվ դրա համար այս մարդը այդ գյուտը թողնում է գաղտնի հայ ազգի համար, ինչպես մենք գիտենք, հայ խոշոր գիտնականներ և կոնստրուկտորներ շատ գյուտեր են կատարել աշխարհում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հատկապես, ՍՍՄ-ի ժամանակ, հիմա էլ Ռուսաստանում, որը ծառայում է օտարներին, բայց ոչ հային։ Դրա համար մենք այսօր քայքայման և կործանման վիճակում գտնվելով կարող ենք ավելի սրընթաց իջնել հատակը, եթե ինչ-որ գյուտեր կամ գաղտնիքներ չպահենք միայն մեր հայերիս համար։ Երկրորդ երկիր մոլորակում մարդը 3 միլիոն տարի է ապրում, այս մասին կխոսենք և կբացատրենք ինչու։ Հայերս մեր երկրի էթնիկ հողի իրական տերն ենք։ Այս հարցը հենց այժմ լուսաբանենք, հետագայում նորից կխոսենք այս մասին, ինչ է նշանակում էթնիկ հող։ Էթնիկ հողը դա այն հողն է, երկրագնդի վրայի այն տարածությունը, որտեղի հողի, ստորգետնյա ջրի և մարդկանց գենը և ինչ-որ քանակի բույսերի գեն, նույնպես և կենդանիների, նույնպես համընկնում են տվյալ տեղանքին, այսինքն մենք մեր ստեղծվելու պահից ստեղծվել ենք երկրագնդի այդ տեղանքում և դա հանդիսանում է մեր սեփականությունը, մեր էթնիկ հողը։ Չորրորդ, պիտի հայը ազատվի քրիստոնեության կապանքներից, սա ամենամեծ ավետն է, որի դեմ հայը պետք է պայքարի և դեն նետի իր ուղեղից և իր կենսակերպից քրիստոնեությունը։ Հինգերորդ, հայը պիտի հասկանա տիեզերքի և բնության իրական օրենքներն ու ուղղորդվի դրանցով։ Միր, օտարը միայն ստրկացնող է, պիտի լինել հզոր, որպեսզի հավասարը հավասարի հետ կրվի բռնվել, զտել հայ ազգը այլ ցեղերից և կառուցել հայ մանուկ։ Ինչ է նշանակում սա։ Հայ մանուկ կառուցելը դա այն է, որ ցանկացած հայ երեխա ծնվելուց մինչև մարդ դառնալը 16-18 տարեկան, նա պետք է արդեն պատրաստ լինի, հասկանա տիեզերքը, հասկանա աշխարհը, հասկանա իրական պատմությունը և քաղաքականությունը, ինչ է կատարվում աշխարհում, և պատրաստ լինի դրան, ինչպես հայրենիքում, այնպես էլ դրսում, որպեսզի կարողանա իրեն համարժեք ձևով դրսևորել, այլ ոչ թե լինի ստրուկ կամ լինի ինչ-որ ագրեսոր ազնավորություն, հայը պետք է լինի բարձր կարգի, բարձր կառուցված մակարդակի երեխա։ Խոբ և հայը, ովքեր են խոբը և հայան։ Խոբը դա մեզնից մոտավորապես 120-130 հազար տարի առաջ եղած աստվածն է հայ, հայան դրանից ավելի ուշ, մոտավորապես 55-60 հազար տարի։ Ինչի սրանց մասին մենք գաղափար չունենք կամ տեղեկություն չունենք, սա այլ հարց է, այդ մասին կխոսենք նաև ամենից վերջում, այժմ ուսումնասիրենք միայն այդքանը, ովքեր են սրանք։ Խոբը գրում են, որ հայ մարդը տիրել է երկիր մոլորակին, շատ կարճ են խոսում ամենի մասին։ Խոբը նշում է, որ իրենից առաջ եղել են ուսուցիչներ, այսինքն միակ աստվածը ինքը չի եղել, իրենից առաջ դեռ հայ աստվածներ եղել են։ Հայան խոբի աշակերտն է 61-րդ պորտ հետո։ Հայայի արի հայտնագործությունը, որ հայը արի ազգ է, ինչ է նշանակում արի և ինչ է հայը արի ազգ։
Այայի ժամանակ ամենից շատ հայերը գնալով աշխարի բոլոր աշխարամասերը, այդտեղի ցեղերին սովորեցել են գյուղատնտեսություն, ուտելիք պատրաստել, գիտություն, աստրագիտություն հատկապես, մետաղների հետ գործ ունենալ, պատրաստել մետաղյա գործիքներ, ամաններ, տան գործիքներ, տուն, նաև կառույցներ եւ այլն, դրա համար նրանք հանդիսացել են արի ասք, ինչի արի ասք, քանի որ մինչև այդ ցեղերը հարմարվել են բնության պայմաններին, իսկ հայայի ժամանակ հայերը գնալով տարբեր տեղեր սովորեցել են նրանց, եւ մարդիկ տեսնելով օտարազգիները, թե ինչ են կատարում, զարմացած դիտել են, եւ հայերը միշտ ասել են, արի սովորեցնեմ, արի, նրանք հասկացել են, որ իբր հայերը արի, արի ինչ որ ցեղ կամ ասք, ինչ որ բան են իրենցից ներկայացնում, որը կոչվում է արի, բայց դա այդպես չէ, արի սովորեցնեմ, դա նույնպես մեծագույն արժեք է հայի համար, ոչ թե մարդկանց, ինչպես նեմեցները, գերմանացի կամ նաև պարսիկներն էր իրենց համարում արի, նրանք սովորեցնող ազգեր ցեղեր չեն եղել, արի դա նշանակում է արի սովորեցնեմ, այսինքն ես քեզանից ավելի գիտուն եմ, բանի մաց եմ, ավելի շատ գիտեմ ամեն ինչ, արի սովորեցնեմ, արի, արի դա նշանակում է, որ ես բարձրակարգ մարդ եմ, ամեն ինչ կարող եմ քեզ սովորեցնել, հենց դա է նշանակում արի, եւ դա ինչ որ խիզախության, անվախության, կապույտ արյան հետ ոչ մի կապ չունի, դա հիմարություն է, որ կպցրել են արիին եւ այդտեղ նաեւ իբր պարսիկները կամ գերմանացիք նույնպես արիական ծագում ունեն։ Դրանից հետո գալիս է Հայկ Նահապետը 34 Պորթայայից հետո։ Մեր տոմարային պատմությունը ըստ օտար գիտնականի 2.700.000 տարեկան է, որին համաձայնվել է ԲՇՏԱՄ-ը ընդունելով մարդ երկիր տարիքը 3.000.000 տարի։ ԲՇՏԱՄ-ը կատարել էր իր հայտնագործությունը, որ երկիր մոլորակում կյանքը, մարդը ընդհանրապես 3.000.000 տարի է, ոչ ավելի, եւ այդ գիտնականը, քանի որ ասաց եւ ունի ինչ-որ մագաղաթատիպի գրություններ, որ հայերը 2.7 միլիոն տարեկան են երկիր մոլորակում, ԲՇՏԱՄ-ը համաձայնվեց դրա հետ, քանի որ 3.000.000 տարվա մոտարապես 300.000 տարին այս կոմ այն կոմ, դա հնարավոր է, դա է միայն պատճառը այս 6-րդ հարցի, խնդրում եմ դրան այլևս պետք չէ անդրադառնալ։ Հիմա խոբի ժամանակ ինչ է տեղի ունեցել, խոբի ժամանակ իրական Հայաստանը սա է, Աֆրիկայի հյուսիսային մասը, Արայի թերակղզին, որը հետագայում անգլիացի կանվանեցին արաբական թերակղզի, այստեղ արդեն Իսպանիայի, Իտալիայի, այս երկրների Ռուսաստանի, Ղազախստանի, մինչև Կիրգիզիա, դրանից հետո Աղավանստան, Պակիստանի մի մասը, այս ամբողջը եղել է հայերի տիրապետության տակ, եւ հենց սա է հանդիսանում աշխարի խաչմերուկը, իսկ եթե դուք համարում եք Տիգրան Մեծի ժամանակ աշխարի խաչմերուկ, դա ընդհանրապես աշխարի խաչմերուկ չէ, կարող էին Մետաքսի ճանապարհով այսպես վերադառնալ, կամ եթե Տիգրան Մեծի ժամանակ Հայաստանը այստեղ էր, նրանք կարող էին այս ճանապարհով Աֆրիկա կամ այս ճանապարհով, դրա համար նրանք նույնիսկ Եվրոպային այս մասով փակել են, որպեսզի սրանք չկարողանան Աֆրիկաներ խուժել, եւ այս մասում արդեն կորչում էին, չէին կարողանում առաջ շարժվել, նաեւ Հիմալայները, դրա համար սա կոչվել է աշխարի խաչմերուկ, որը եղել է խոբի ժամանակ, բայց խոբի ժամանակ այդ ամենը ավերվեց, որից հետո եկավ նաև Հայան։ Խոբի եւ Հայայի ժամանակ, խոբի ժամանակ նույնպես կատարվել է, գնացել են Աֆրիկա, դե Աֆրիկան պարզ է, շատ մոտ է, եւ ամբողջ Աֆրիկան ուսումնասիրել, տեսել, որ արդեն մնացածը դա օվկիանոսը, այս ճանապարհով հայերը գալով նաև անցել են հայայի ժամանակ արդեն Ավստրալիա, այս բոլոր կղզիները, որից հետո Ամերիկա, Ամերիկա մայր ցամաքը ամբողջությամբ նույնպես ուսումնասիրել են, դրա համար բոլոր հին ցեղերը
Ամերիկայում գտնվող եւ այստեղ թեկուս շինացի, հնդկացի եւ այլն բոլոր այս ցեղերը եւ ազգերը հայերին համարում են հայա աստված, հայ աստված, հայա։ Դա կատարվել է հայ ժամանակ 50-ից 60 հազար տարի սրանից առաջ։ Իսկ դրանից հետո գալիս է 34-րդ պորտում արդեն գալիս է նաև Միհրը եւ սա ոչ թե ինչ որ աստվածները այս պատկերը, քանի որ կա բոլորը գիտեք այս մասին, երկար չխոսեմ, անմիջապես ասնենք հարցի պատասխանին, սա Աստծո դատաստանն է, միանգամից իրենք նստել են ցանկացած հայի Պորնիկ, Սրիկա, Ազգադավ եւ այլն, այստեղ միանգամից կատարվել է այս դատավորական կազմով, այսպիսի կազմով կատարվել է նրանց դատավարությունը, մահապատիժը, իսկ մահապատիժը կատարել են երկու առույցները եւ երկու արծիվները, ամենահզոր կենթանիները, տեղում մահապատիժը ի կատարեացել եւ դրանով մարդը վերացել է, քանի որ նա կատարել է ազգին հակառակ գործողություն կամ մարդկության։ Խոբ, հայա եւ միհեր։ Խոբի ժամանակվանից է դա գալիս, որը հայան նույնպես ապացուցեց եւ հայան նույնպես դա ընդունեց, հայայի ժամանակ է, ոչ թե միհրի ժամանակ։ Մենք ենք պտտվում արևի շուրջը եւ մեր տարին է 365.25-րդական օր։ Մենք ենք արևորդին, մեզնից է սկսվում իրական ժամանակը, ինչպես նաեւ Քարահունջում 14-15,000 տարեկան, որը ասել է Խոբը եւ հայան, դա նույնպես կարելի ասել, հայան դա ոչ թե ընդունել է, դա արդեն կարծես շտամպը խփել, որ դա այդպես է։ Ինչ է նշանակում արևորդի ժամանակ։ Ընդհանրապես ամեն պրոցեսում կարևորը նաև ժամանակն է։ Տարածություն, ժամանակ, արագություն, այդ ամենն է կատարվում տիեզերքում։ Քանի որ մարդիկ բնակում են երկրի վրա, նրանց համար ամենակարևորը դա ժամանակն էր։ Ազգերը, ցեղերը ժամանակը համարել են լուսնի փուլերով։ Միայն հայերը հայայի ժամանակ եւ նույնիսկ Խոբի ժամանակ նրանք հայտարարել են, որ տարին այսքան օր է եւ նույնիսկ օրվա ժամերի քանակը, թե որքան է երկիրը պտտվում, կատարելով մեկ լրիվ պտույտ իր առանցքի շուրջը, եւ նրանք իրենց համարել են արևորդի, արևորդին, այսինքն արևը ընդունելով կենտրոնական մարմին, հաշվելով տարին, դրա համար կոչվել են արևորդի։ Իսկ այն, որ ջհուդները մեր մասին, հայերիս մասին տարբեր խոսակցություններ կա, որ արևապաշտներ եւ այլն, դա արդեն հիմարության գագաթնակետն է, աստղագիտություն իմացող ազգի համար դա ծիծաղելի է, եւ նույնիսկ իբր հայ աստվածները աղջիկներին զոհաբերել են, զոհասեղանին, ոչ թե աղջիկներին զոհաբերել են, այլ ազգադավ, Պորնիկ եւ այլն, հենց Աստծո դատաստանում կատարվել է միանգամից նրանց դատավարությունն ու մահապատիժը։ Արևորդի դա նշանակում է, որ ժամանակը մեզնից է սկսվել եւ մենք ենք կոնկրետ կարողանում հաշվել ժամանակը, եւ ժամանակը մենք հաշվել ենք արևով, դրա համար մենք կոչվում ենք արևորդի։ Բացի դա, արևի նաեւ շատ հատկություններ, որոնք մարդու եւ բնության համար անհրաժեշտություն են, բայց հիմնականը արևորդի կոչվում ենք, քանի որ արեգակի շուրջը կատարած մեկ պտույտը համարելով մեկ տարի, մենք կարողացել ենք առաջինը հաշվել ժամանակը եւ ճշգրիտ ժամանակը։ Երկրորդ, հայա երկիրը գունդ է եւ ես եմ երկրի աստվածը։ Առաջի անգամ հայան է այս մասին խոսել, ես եմ գտել բոլոր ցեղերի եւ սովորեցել, քանի որ սկզբում նշեցի, Ավստրալիա եւ խոշոր կղզիներ գտել է հայան, ոչ թե Խոբի ժամանակ, դրա համար հայան իրեն անվանել է երկիր մոլորակի աստված, քանի որ ինքն է գտել բոլորին եւ բոլորին սովորեցրել է փրկել կործանումից։
Հայը պիտի լինի արի և ես կմաքրեմ իմ ազգը սրիկայից և ամբարոյականից, միհր։ Սա միհրի աստծո դատաստանն է այս նկարում, ինչպես նաև միհրը նշում են նաև, որ Հայը պետք է լինի արի, սովորեցնող, այսինքն սովորեցնող ազգ։ Միրից հետո Անգլիան դարձավ աշխարհի տերը, միրի սխալները, միրի սխալը դրանում էր կայանում, պիտի տականք հայերին ուղարկեր աշխարհով մեկ, ինչպես Անգլիան արեց, բայց միրը ոչնչացնում էր տականքներին, պորնիկներին, սրիկաներին, ազգադավներին, և դրա համար ազգը զտելը միրի վրա շատ ծանր նստեց։ Միրը այլ ազգի կամ ցեղի կնոջից ունեցող երեխային երկրում չեր ընդունում, նաև կենակցած այդ կնոջը, իսկ Հայան և խոբը դա ընդունում էին, բայց տալիս էին որոշ արտոտություններ, որոշ ոչ։ Միրի ժամանակ արդեն Հայաստանը դարձել էր երկու անգամ մեծ, քան Տիգրան մեծի ժամանակ, այսինքն փոքրացել ավելին, քան հնարավոր է։ Միհրը գրերը հայոց գախներ թողնում, սովորում էին ընտրյալները, որը եղավ կործանման սկիզբը։ Միհրը հրաժարվեց Հայայի գաղափարներից աշխարհին հսկել Խաչմերուկում։ Հենց Միհրից է գալիս մեր սխալները, մեր կործանման սկիզբը, քանի որ եթե ժողովուրդը բոլորը կարողանային գիր գրականություն իմանալ և բոլորին տրվեր այն բոլոր ուսմունքը, որը տվել են խոբը և Հայան, ապա նրանք Խաչմերուկում նորից կպահպանեին հայկական արժեքները և միայն 5-10% չէին լինի ընտրյալներ, սովորողներ, որոնք հետո խեղաթյուրվեցին, իսկ սորական մարդկանց մեջի ծնված խելացիները, նրանք դարձան ստրուկներ, գյուղացիններ առանց գիր գրականության և այդպիսով կործանվեց հայկական աշխարհակալ տիրապետությունը։ Միրը զգաց իր սխալը, բայց արդեն ուշ էր, որից հետո չկարողացան այդ ամենը ուղել։ Խոբ, Հայը պիտի ապրի չմտածելով այսօրվա համար, այլ վաղվա ու դնի իր ավանդը։ Այսինքն, այսօր Հայը պետք է ունենա իրեն անհրաժեշտ բոլոր ամեն ինչ, ուտելիք և պահանջներ, միայն աշխատի վաղը և դնի իր ավանդը, որպեսի վաղվա համար նույնպես ստեղծի։ Ազգին պետք է նվիրյալ և ազնիվ հայ սպանել վաղկոտին, եթե մարդը վաղկոտ է, ապա նա հայ կոչվելու իրավունք չունի, ոչ թե վաղկոտին են սպանել, խոբի և խոբի ժամանակ այլ վաղն են սպանել մարդում մեջ։ Կինը պիտի ունենա իր ամբողջ կյանքում մեկ ամուսին, որպեսի պորնակություն, բոզություն չլինի, քանի որ կինը երկրորդ ամուսնում փորձարկելուց հետո, միգուցե սա ավելի լավն էր, քան առաջինը, մյուս կանաց կասի, որ այսպիսի բան կա և բոզությունը, պորնակությունը կտարածվի ազգում, դրա համար խոբը հսկում էր այդ ամենը, զինվորը ամուսնանալուց հետո պիտի կնոջ կողքին լինի, այսինքն զինվորը իրավունք չունի նաև կռիվ գնալու, քանի որ զինվորը եթե զոհվեց, կինը պետք է ունենա պահանջներ, և դրանով նույնպես բոզությունը և պորնկությունը կարող էր տարածվել։ Հայ կինը պետք է ունենա հայ ամուսին, հայ տղամարդը կարող է ունենալ ոչ հայ երեխա, ոչ թե կին, այլ պատահական ինչ-որ երեխա ունի, դա կարող է լինել։ Սիրիր նախ ծնողիդ, հետո հայրենիքդ, հետո խոբին։ Այսինքն առաջին տեղում է ծնողդ, հետո հայրենիքդ, հետո նոր քո աստվածը, որը տվել է այս գաղափարները, որով պետք է ուղորտվես կամ չես ցանկանում հեռանաս։ Նախանձությունը հանիր քո միջից կամ սպանվիր։ Նախած մարդը չի կարող լավ մարդ լինել, դրա համար նա ասում է, որ պետք չէ նախանձ լինել։ Սուտ վկայություն միտը և մի ստիր ազգիդ, օտարին ընդունիր որպես օտար, բայց ոչ ավելի։ Ինձ թվում է բացատրելու ոչինչ չկա, պարզ մտքեր են, որոնք
բոլորին էլ հասկանալի է։ Ինչ կատարվեց հայայի ժամանակ։ Հայան ձևափոխեց միրի աստվածային օրենքները, ավելի դյուրին դարձրեց, սիրիր ծնողիդ, կնոջդ, երեխայիդ, հային և ինձ հայային։ Այսինքն առաջին տեղում նորից ծնողն է, հետո կինդ, հետո երեխատ, հետո հայ ազգը ամբողջովին, հետո նոր իմ խորհուրդները կարող ես ընդունել, կարող ես ոչ։ Սիրիր էթնիկ մեր հողը ամեն ինչից առավել։ Նախ սովորեցնում է, որ սիրես ծնողիդ, կնոջդ, երեխայիդ, հայ ազգին և հայ ազգի աստված հայային, հետագայում այդ ամենից առավել պետք է սիրես այն հողը, որը քեզ քո նախնիներին և քո հաջորդներին պետք է գերակրի, և դա հանդիսանում է քո իրոք բնակավայրը, բնակատեղին։ Այդ մասին վերջում։ Մի ստեր և մի նախանձիր, այլ աշխատի։ Կնոջը թարգի մորդ չապ, բայց խրատի երեխուդ չապ։ Ժամանակդ մի խնայի երեխայից սորեսնելու համար։ Լվա մարմինը ներսից և դրսից էթնիկ ջրով ամեն օր։ Դա կարևոր երևույթ է, մարդը պետք է միշտ մաքուր լինի։ Ազգեր ցեղեր սկսել են 12-15-րդ դարից միայն լողանալ, մաքրվել, իսկ սրանից 55-60 հազար տարի առաջ հայ արդեն ուներ, տներում էին բնակվում, քարե սարքած լողավազաններ, լողարաններ և այլն։ Կեր մի քիչ և հաշվիր մինչև 500, որպեսզի ավել չուտես։ Այս մենք փորձարկել ենք, եթե ուտել մի քիչ ուտում ես 8-10 րոպե հանգիստ ես տալիս, արդեն ուղեղդ ստամոքսից ստանում է ինֆորմացիա, էլ կարիք չունես ուտելու։ Իսկ եթե ավելին ես ուտում, դա վնասում ես և քեզ, և ուտելիք ես շատ ուտում, և օրգանիզմը ճարպերով, և ավելի ծանրաբեռնված ես լինում աշխատանքի և մտածելու համար ավելի թույլ։ Մտածիր շատ և աշխատիր քիչ, որպեսզի ստանաս։ Այսինքն ինչ գործողություն պետք է կատարես, լավ մտածիր ինչ ես անում, հետո աշխատիր քիչ, ինչ-որ բան, նորություն ներմուծելով այդտեղ, որպեսզի արագ ստանաս։ Հայ զույգը պիտի ունենա երկու զավակ, ոչ ավելի։ Դա հայայի ժամանակ նրա համար էր կատարվում, որպեսզի մարդականակը Հայաստանում միշտ լիներ կայուն, բացի դա բոլորը ապրեին նորմալ և լավ տներում։ Ինձ քննարկելուց առաջ ապրիր և սովորիր։ Այսքանը, որը բոլորը մարդկային օրենքներ են, կարող եմ ամեն հարցի վրա շատ երկար խոսել, բայց շատ կարճ պատրաստ ենք այս վիմը։ Պատվիրաններ քրիստոնեության, ես եմ քո Տեր Աստվածը, իզնից բացի այլ աստվածներ չի պիտի լինեն քեզ համար։ Լսիր, դու ով ես, որը չկաս և ինձ ստիպում ես, որ դու ես իմ Աստվածը, որը չկա, գրել են այս գիրքը, տվել ձեռքս, թե ես ինչ-որ երկնքում Աստված պետք է փնտրեմ, աստղագիտությամբ առաջինը զբաղված ազգը, որը հասկանում է տիեզերքը, պետք է ինչ-որ տիեզերքում ինչ-որ Աստված փնտրի ու վախենա նրանից և ընդունի միակ Աստվածը։ Վերևում երկնքում, ներքևում երկրի ջրերի և երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չպիտի կերտես, այսինքն միայն ես եմ, ես կամ ու չկամ, ես եմ և կամ, այլ բանի իրավունք չունես, դու ոչխար ես և ես քո Տեր Աստվածն եմ։ Քո Տեր Աստծո անունը զուր տեղը չպիտի արտասանես, բայց ով ասես, որ դու իմ Աստվածն ես, միգուցե ես այլ դավանանք եմ ցանկանում կամ ես աթեիստ եմ, այսինքն սա ստիպողաբար ոչխարություն է, որը մարդը ինքնակամ ընդունում է, այս ստիպողաբար ոչխարությունը և դառնում ոչխար։ Քրիստոնեության ժխտումը, քանի որ մեր աստվածները մարդիկ են եղել, այ աստվածները, ապա դիտարկենք քրիստոնեության ժխտումը, որը կարող է ապացուցել մեր բարեկամ բժշկությունը։ Մինչև այսօր արեգակնային համակարգությունը ընդունում էին, որ շարժում է այսպես, բայց հետագայում համոզվեցին, որ շարժում է այսպես, և խուճապ հայտնվեց գիտության մեջ, որ ինչպես կարող է այսպես պտտվել բոլորակները և միևնույն ժամանակ ուղահայաց բոլորը միասին բարձան շարժվեն մեկ ուղությամբ, որը բժշկությունը նույնպես այս ամենը բացատրում է, և այլ հարցեր,
Դուք հարցել եք որևէ գիտնականի, օրինակի համար, երկիրը ինչի է պտտվում արևի շուրջը կամ ինչի իր առանցքի շուրջը, ինչն է պատճառը, ինչի շնորհիվ է կամ դա կատարվում. Չունեն ոչ մի բանի պատասխան, միայն տեսնում են, երկիրը շարժվում է. Դա նույնն է, որ խաբարբզիկ պառավ կինը նստի պատուհանից, նայի, այս հարևանը եկավ, այն հարևանը գնաց, սա տուն բերեց բանը ճամպրուկով փող, սա տանից տարավ, զենքը ձեռքին դուրս եկավ, գնաց. Սա նույնն է, ինչ որ տեզերքը ուսումնասիրում է գիտությունը, բայց չունի դրա բացադրությունը. Մեծ մասի բացադրությունը գիտությունը տեզերքում չունի. Միայն ուսումնասիրում են նրանք մարմինների շարժումը և նրանք քիմիական հատկությունները, ուրիշ ոչինչ. Մեր ցիլկաթին գալակտիկայում արեգակնային համակարգությունը կատարում է 6 անգամ սինուսոիդալ շարժում. Եթե այդպես է, ապա նրա մեկ լրիվ պտույտը գալակտիկայի շուրջը 224 միլիոն տարի է, ապա սինուսոիդի մեկ ճյուղը, օրինակ այսքանը, դա կլինի 36 միլիոն տարի, այս փոքրիկ մասը կլինի 9 միլիոն տարի, մեր արեգակնային համակարգությունը գտնվելով այստեղ, պետք է կատարել շրջադարձ, և շրջադարձ կատարելուց հետո այժմ 3 միլիոն տարի է անցել, ինչ է տեղի ունեցել, այդ ամենը շատ փոքրիկ հասարակ ձևով դիտարկենք, վերցրեք տան այսպիսի մի մարմին, կամ երկու փայտ մեջտեղը դրեք ինչ-որ մի բարձություն, վերցրեք մի թաս, մեջը ջուր լցրեք, մեջը գնդիկներ սարքեք, որը մի փոքր խորասուզվի կամ խորասուզվի որոշ շապով այդ ջրի մեջ, վերցրեք որևէ խաղալիքի էլեկտրոշարժից, կապեք այս թասից և էլեկտրոշարժիչը պտտվելով, այդ գնդիկները կսկսեն պտտվել կենտրոնական մարմնի շուրջը. Այդ թասը կամած-կամած բարձացեք այստեղ, հետո հենց նա անցնի այս մասը, ինչպես արեգակտային համակարգությունն է անցել այս մասը, ապա կտեսնեք, որ գնդիկները բացի դա, որ պտտվում են, նաև կատարում են անկանոն շարժումներ, այսպեսով բարձրանալ իջնելով, նույնպես նրանք կատարում են անկանոն շարժումներ, պտտվելով իրենց առանցքի շուրջը. Հենց սա է այն խուճապը, որը նկատել է բժշկամը, և կարող է ապացուցել, և այս մասին շատ է խոսվել, որ հենց այդ ժամանակ երկիր լուսին, միգուցե լուսինը եղել է արեգակնային համակարգությունում անկախ մոլորակ, մոտեցել է երկիր մոլորակին, դա չի հարցը, կամ Յուպիտեր, Սատուրն եղել են ավելի մոտ, հետ են քաշվել հենց այս տատանողական շարժումների ժամանակ, որը կարող է կատարել եմ դիտել, և հենց այդ ժամանակ լուսինը հայտնվելով երկրի տարածքում ձգվել է երկրի կոմից, ոչ թե ձգվել է, ընկել է երկրի դաշտը, և այնտեղ սկսել պտտվել, միևնույն ժամանակ ճոճվելով, երկուսը ճոճվելով իրենց առանցքների շուրջը, նաև հեռանալով, մոտենալով, սկսել են միմյանց վրա կրակել, դրա համար լուսնի վրա մեզ երևացող կողմը ավելի շատ փոսեր կան, քան հակառակ կողմը, դա եթե մետեորիտներ և այլն հարվածած լինեին, ապա երկիրը կբռներ, չէր հասնի լուսնին, դա հիմարություն է, այսինքն դա եղել է այդ երկու տեզերական մարմինների կրակոցի ժամանակ, քանի որ երկուսն էլ իրենցից ներկայացնում են կոնդենսատորներ, և այդ կրակոցը իրենից ներկայացնում է պլազմա, քանի որ նա կրակել է այստեղից մինչև երկիր, և երկրի վրա այդ ժամանակ արեգակից և բոլոր մոլորակները միգուցե նաև ժայթքել է մեծ քանակությամբ ջուր կամ ջրածին թթվածին, որը կրակոցից վեր է ածվել ջրի, բայց ինչպես գիտենք, այլ մոլորակներում նույնպես ջուր է հայտնաբերվել, հնարավոր է արեգակից միանգամից ջուր, դա չկարևոր է. Այդ կրակոցներից ստեղծվել է մթնոլորտը, որից հետո կրակոցից հետո բուսական աշխարը, կենդանական աշխարը և մարդը. Օրինակի համար ինչպես է ստեղծվել մարդը, մթնոլորտի վերին շերտերում այս կրակոցներից ստեղծվել է մարդու կմախքը, ոսկորները, որոնք ավելի պինդ մարմին են, և ոսկորները սարելով, ինչպես ասացի պլազման, դա պինդ նյութ է, բժտամ 98 թվականին էր դա ասում, ռուսները միայն 16-15 թվականին գտան տիեզերքում, որ պլազման դա պինդ նյութ է, և պլազման սարելով, իջնելով որոշ շապով 20-30 կիլոմետր ներքև, այդ
կրակոցի մինչև մարելը, հետագայում ստեղծում է մարդու մարմինը, մաշկը և այլը, որից հետո նրա ուղեղը, աչքեր, ականջներ, մեջի գործողությունները և փորոտիկում բոլոր օրգանները, վերջում մարդը ընկնելով երկրի վրա, մի քանի վայրկյան հետո բացում է աչքերը և կարողանում շնչել. Սա է ամբողջը, այլ ճանապարհ չկա, ինչպես գիտենք նաև Լեոնարդո դա Վինչին, բոլոր բույսերը և բոլոր բույսերի տերևներ, մրգեր և այլն դիտարկելուց, հասկացել են, որ նրանք պտտվելով ընկել են, այլ ճանապարհ չկա, որպեսզի նրանք այդպիսի գեղեցիկ տեսք ունենան, նույնը բոլոր կենդանիները բույսերը ընկել են, բույսերը ընկնելով արմատները խրվել են հողի մեջ, արմատների մասը բույսերի դա տղամարդն է, վերին մասը դա կինը, իսկ լուսին երկարագունդ կրակոցից առաջացած կին տղամարդ միասին են թափվել, 50-100 տղամարդկին միասին թափվել են, դրա համար մեր էթնիկ հողը համարվում է այն հողը, եւ որ այս կրակոցից թափվել են մեր Հայաստան կոչվող, հին Հայաստան կոչվող տարածությունում, դրա համար դա մեր էթնիկ հողն է, դրա համար եմ ասում, մարդու գենը, ստորգետնյա ջուրը և հողը պետք է ունենան նույն գենը, դա մեր էթնիկ հողն է, հետագայում կխոսենք նաև դրա մասին, իսկ երբ որ Աստված ստեղծեց եւ այլը եւ այլը, եթե Աստված ստեղծեր, ապա Աստված չէր ստեղծի երկրագունդը այսպես, կստեղծեր հավասար բոլորի համար տակ, հավասար նորմալ պայմաններ, մարդիկ չէին աշխատի, նաև ուտելիք կստեղծեր և մարդիկ միայն կվայելեին, իսկ սա պատահականություն է տեզերքում, որ ստացվել է այսպես, այս պատահականության բացատրությունը նույնպես կասապետ չէ այժմ ձեզ, որպեսի ասվի, թե ինչպես է ստացվել մարդ արարածը, տեզերքում փնտրողները Աստված և այլն խաված եք սիրելի հայրենակիցներ, նման բաներ իրավունք չունի հայը մտածելու, քանի որ հայը խելացի ազգ է։ Ինչ է առաջարկում մեր բարեկամը և մեր երեք խմբերը, որոնք 111 անդամներ ենք և պլյուս մեր բարեկամ ԺԹՄ-ը։ Քանի որ Հայաստանի ունեցված ամբողջությամբ թալանվել է, այլևս ոչինչ հնարավոր չէ գնել, գողացվել տարել է, մոտարապես 200 միլիոն միլիարդ ԱՄՆ դոլար, ապա եթե ամբողջայինն էլ գումար հավաքեն պատերազմից խուսափելու եւ այլն, չեն կատարի այդ ամենը, եւ ներսի լրտեսական Սերժ, Նիկոլ, Լևոն եւ այլն, նրանք նույնպես թույլ չեն տա, քանի որ նրանք կործանում են Հայաստանը, այստեղ մնում է մի բան, ինչ մենք ունենք եւ ինչ կարող ենք վաճառել, որը թանկ արժի։ Հայերը ոչինչ չունեն, ամենահարուստ հայը մոտավորապես 10-ից 15 միլիարդ ԱՄՆ դոլար ունի, դա ոչնչություն է այսօրվա տվյալներով, դրա համար մեր բարեկամ ԺԹՄ-ի գյուտերը պետք է վաճարքի հանվել, ինչպես, ինչպես գիտենք Արմեն Սարգսյանը, այդ Հայաստանի նախագահ, Չարլզի ընկերն է, Չարլզին պետք է առաջարկի մոր հետ խոսի աշխարհի տիրոջ Անգլիայի թագու, որպեսի հանդիպում կազմակերպի ԲԺՏՄ-ի և Անգլիայի թագու միջև։ Ինչ է առաջարկելու ԲԺՏՄ-ը, լռելու է բուրգերի և չինական պարիսպի հարցով, սա մոտավորապես 40 միլիարդ ԱՄՆ դոլարի հարց է, թե ինչ համար են անգլիացիք պատրաստել և ինչն է եղել պատճառը, սա ամենամեծ սենսացիոն պատմական հայտնագործությունն է, որը փոխի ամեն ինչ և Անգլիային կխալխլի Անգլիայի դիրքերը, դրա համար սա 40 միլիարդ արժողություն ունի, ոչ ավելին, վաճառել տեզերքի ստեղծումից մինչ օրս գիտությանը անհայտ, բայց բացատրել է ամբողջ նյութը, ինչից և ինչպես է ստեղծվել տեզերքը, տեզերքի շարժող ուժը և գիտության սխալները, այս ամբողջը ԲԺՏՄ-ը կարող է բացատրել, ապացուցել, որը բացատրել է մեր տղաներից մեկին, որը համոզվել է, որը գիտնական է, բայց նա կարող է նաև շատ պարզ ձևով ցանկացածի բացատրել, այս գյուտը գիտեն միայն ԲԺՏՄ-ը և մեր ընկերներից մեկը, առաջին գյուտի մասին գիտեմ ես, բայց նույնպես պարտավոր եմ լռել Հավիտյան,
Այս գյուտի արժեքը շատ թանկ է, 60-ից 80 տրիլյոն ֆունտ ստերլինգ արժե այս հարցը, քանի որ սա է հանդիսանում բոլոր գիտությունների գիտությունը և հենց այստեղից է սկսվում մայր գիտությունը։ Ամենափոքր մասնիկն ու նրա անգնահատելի դերը, սա 40-ից 55 տրիլյոն նույնպես ԱՄՆ ֆունտ ստերլինգ արժե, այս երկու հարցերը միայն, առաջարկելով առաջի հարցի մասին լռելով, մեր բժշկտամը կառաջարկի, որպեսզի հին հայկական հողերը վերադարձվի Հայաստանին և որոշ քանակի գումար, մոտավորապես 2-3 տրիլյոն, որպեսզի Հայաստանը ոտքի կանգնի։ Այլ առաջարկություն հայերը, եթե ունեք, կատարեք, եթե չէ, մենք այսքան ունենք, որը կարող ենք կատարել։ Այս հարցի մասին աղոտ խոսեցինք, որը ավելի պարզ գիտությանը կարող ենք խոսել։ Առաջարկ ինչպես փրկել երկիր մոլորակը կործանումից, այս հարցի մասին մեր տղաներից մեկը նույնպես ունի իր գյուտը, այս հինգ հարցերը մանրամասն կարող ենք Անգլիայի Թագուհուն ներկայացնել, որը տեզերքի երկիր մոլորակի համար ամենաարժեքավոր փաստերն է և ամենաարժեքավոր նյութն է հանդիսանում, ամեն ինչից թանկ հանդիսանում են այս հարցերի պատասխանը։ Դա միայն մենք կարող ենք կատարել, փրկելով մեր երկիրը, քանի որ արևորդիները փնտրում են մարդիկ, ովքեր ինչ կարող են կատարել, մենք կարող ենք միայն սա կատարել, բայց եթե Հայաստանին, հայ ժողովրդին վտանգ սպառնա հայը վերանալու, ապա երկիր մոլորակը կվերանա ամբողջովին և լուսինը կլինի երրորդ մոլորակը արեգակնային համագարկությունում, ինչի համար, քանի որ մենք ունենք նույնպես այն սարքը, որը կալայդերի կարգի սարք է, որը Ժնևում կարող են պատահական միացնել սխալ գործողություն կատարել և երկիր մոլորակը վերանա, անհետանա, կամ ռուսներն են պատրաստում նման տիպի կալայդեր, ավելի հզոր ռուսները կարող են դա անել, կամ մենք ավելի ժան ծախսերով ունենք նման սարք, որը միացնելու դեպքում երկիր մոլորակը կանհետանա, կկորչի, չի լինի այլևս երկիր մոլորակ։ Այդքանը կարող ենք մենք օգտակար լինել մեր հայրենիքին, ուրիշ ոչինչ, բայց այս վերջինը, որ երկիր մոլորական հետանա, դա մեր կողմից ընդհանրապես դա սրիկայություն է, դա առայժմ մենք չենք կատարի, քանի որ կա այսպիսի գյուտեր, կարող ենք սրան կամ, եթե մեր երկիրը ոչինչ չի կատարվի, ապա մենք դեռ լուր կարող ենք մնալ։ Տեղափոխողի վերջը, սա է կարևորը, ինչի խոպի մասին շատ տեղեկություն չկա, քանի որ խոպից հետո տեղի ունեցել մագնիսական դաշտի տեղափոխություն երկիր մոլորակում և այդ ժամանակ եկաշարժը, որոշ մասերում քանդել, ավիրել, բարձանալ, իջնել երկիրը և այլն, և որի պատճառով շատ բան կորել անհետացել է, բայց ինչ է տեղի ունեցել նաև։ Խոբի ժամանակ ես նշեցի, որ հայերի մի մասը տեղափոխվել էր աշխարհով մեկ, բայց նրանք այնտեղ վերացան նույնպես Հայաստանից տարած ուտելիքները, մրգերը և այլն։ Ինչի համար։ Տեղի ունենում ամենափոքր մասնիկի 4-ի օրենքը, երբ որ մագնիսական դաշտը փոփոխվում է երկիր մոլորակում, տեղի ունենում 4-ի օրենքը, 4 ամենափոքր մասնիկները ամենամոտ սկսում են իրար միանալ մագնիսական դաշտի փոփոխության ժամանակ և սպանում կենթանական այն աշխարը, լինի դա բույս, կենթանի թե մարդ, որոնք չեն գտնվում իրենց էթնիկ հողակտորում։ Դրա համար որոշ ժամանակ հետո նորից տեղի կունենա այդ ամենը և մեր էթնիկ հողում գտնվողները և մենք, ովքեր Ամերիկա, մայրցամաք, Եվրոպա և այլն, բոլորը վերանան, կմնան միայն Հայաստանում իրական հայերը, մյուս ցեղերը և Հայաստան բերած բույսերը նույնպես կվերանան, կսկսվի կյանքը նորից 78,000 տարի նորից կրկնվելով նույնը։ Սա է ամբողջը, չկա այլ տարբերակ փրկվելու դրանից։
Դրա համար մենք, քանի որ այս 78,000 տարին դեռ շատ հեռո է մեզնից, դեռ մոտավորապես 22-23,000 տարի պետք է տեղի ունենա դա, դրա համար մենք պետք է պահպանենք մեր էթնիկ հողը, պետք է հասկանանք տիեզերքը, պետք է հասկանանք երկրի տերն ով է, պետք է հասկանանք ինչ է կատարում, պետք է հասկանանք, որ մեր երկրում լրտեսներ են, որոնք կործանում են մեր երկիրը, և միակը մենք կարող ենք սա առաջարկել մեր կողմից, այսքանը ուրիշ ոչինչ չեն կարող ասել, իսկ խոբի մասին տվյալներ չկա այդքան, քանի որ խոբից հետո տեղի ունեցել մագնիսական դաշտի տեղափոխություն, իսկ հայան առաջին աստված է մագնիսական դաշտից հետո, որից հետո միհիրը վերցրեց իր վրա, այսինքն ոչ թե միհիրը վերցրեց իր վրա, ըստ միհիրի նա ունեցել է նախահայրեր, բայց ջհուդական այդ մաֆիան ձևափոխելով հայկական բոլոր ամեն ինչը և անգլիացիք նույնպես, մեզ է տեղ ասել, որ մենք առաջացել ենք հայ նահապետից, այսքան։